Մայիսի 19-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ տեղի ունեցավ Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը։ Քննարկվեցին եկեղեցական ներկայացուցչական ժողովի գումարմանը, երկրի առջև ծառացած արտաքին եւ ներքին մարտահրավերներին, հակաեկեղեցական արշավին, ապօրինաբար ազատազրկված եկեղեցականների եւ մյուս հայորդիների նկատմամբ ընթացող իրավական գործընթացներին, կիրակնօրյա դպրոցների դասագրքերի պատրաստման ուղենիշներին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ քրեակատարողական հիմնարկներում իշխանության նախաձեռնությամբ հոգևոր ծառայության դադարեցմանն առնչվող հարցեր։ Գերագույն հոգևոր խորհուրդն անդրադարձավ նաեւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախընտրական պատվիրակության մայիսի 13-ին հրապարակած միջանկյալ հայտարարությանը, Հայաստանի Հանրապետության խորհրդարանական ընտրություններին ընդառաջ երկրում ստեղծված մտահոգիչ իրավիճակին եւ նախընտրական շրջանում արձանագրված դատապարտելի երևույթներին, որոնց առնչությամբ հանդես եկավ հայտարարությամբ։ Գերագույն հոգևոր խորհուրդը խորապես մտահոգված է Հայաստանի Հանրապետության առաջիկա խորհրդարանական ընտրությունների նախաշեմին քարոզարշավի ընթացքում քարոզչական անընդունելի միջոցների, այդ թվում բռնաճնշումների, ոչ իրավաչափ ուժի կիրառման առնչությամբ։ Տեղ գտնող թշնամանքի ու ատելության խոսույթը, անվայելուչ եւ անպարկեշտ բառապաշարը միմիայն պառակտում եւ առավել բևեռացնում են մեր հասարակությանը, ժողովրդի մեջ առաջ բերելով ընդվզում, հիասթափություն եւ նոր լարվածություն, նաեւ լրջագույն սպառնալիքներ ստեղծելով հայոց պետականության համար։ Անթույլատրելի եւ դատապարտելի ենք նկատում հանուն քաղաքական սեփական նկրտումների, եկեղեցու եւ եկեղեցականության թիրախավորման քայլերը, ինչպես եւ հայոց եկեղեցին քաղաքական գործընթացների մեջ արհեստականորեն ներքաշելու փորձերը։ Այս լույսի ներքո խիստ տարակուսելի է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախընտրական պատվիրակության մայիսի 13-ի միջանկյալ հայտարարության մեջ հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու քաղաքականության մեջ աննախադեպ ներգրավվածության վերաբերյալ արձանագրված գնահատականը, որը նկատում ենք ապատեղեկատվությամբ ուղղորդյալ եւ ամբողջովին հակասող ԵԽԽՎ 2026 թվականի հունվարի 25-ի թիվ 2633 բանաձևին։ Փոխարենը Մայրաթոր Սուրբ Էջմիածինը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովից ակնկալում է հստակ գնահատականներ Հայաստանում հայոց եկեղեցու դեմ իշխանությունների սանձազերծած արշավի, հակառակ երկրի օրենսդրական կարգավորումների եւ միջազգային իրավունքի, պետական լծակների բացահայտ գործադրմամբ շարունակաբար տրվող արգելքների եւ սահմանափակումների առնչությամբ, որոնք ուղղակի խոչընդոտներ են հարուցում եկեղեցու հոգեխնամ առաքելության մեջ։ Հասցեական արձագանքի են կարոտ անօրինական այնպիսի գործողությունները, ինչպիսիք են հարկադրանքի միջոցներով եւ սպառնալիքներով եկեղեցականների վրա ներազդելու, մի շարք հոգևորականների նկատմամբ ապօրինի քրեական վարույթներ նախաձեռնելու, եկեղեցական կանոնակարգից շեղված հոգևորականներին խրախուսելու, առանձին քահանաների հետ ապօրինի աշխատանքային պայմանագրեր կնքելու, իսկ կարգալույծներին պետական հովանավորմամբ հոգևոր ծառայության նշանակելու դատապարտելի դեպքերը, որոնք ուղղակիորեն ոտնահարում են ինչպես հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու, այնպես եւ մարդու հիմնարար ազատություններն ու իրավունքները։ Միջազգային պատկան կառույցների եւ իրավապաշտպան կազմակերպությունների արդարամիտ արձագանքի են սպասում նաեւ աշխարհասփյուռ հայոց եկեղեցու ինքնակառավարմանը միջամտելու իշխող քաղաքական ուժի հակաիրավական գործողությունները եւ հատկապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում եկեղեցու ազգընտիր հայրապետի գահընկեցության ճանապարհով եկեղեցու բարենորոգման մասին արձանագրված հավակնությունները։ Քայլ, որ եւս հակականոնական է եւ հակաօրինական։ Գերագույն հոգևոր խորհուրդը հարկ է նկատում վերստին արձանագրել, որ եկեղեցուց եւ եկեղեցական իրավասու մարմիններից դուրս որևէ կառույց, անգամ պետական ու քաղաքական իշխանությամբ օժտված, չի կարող իրականացնել եկեղեցական կյանքի բարենորոգում։ Ընտրությունների արդյունքում ժողովրդի շնորհած վստահության քվեն բացառապես կարող է օգտագործվել պետական ինքնիշխանությունն ամրապնդելու, երկրի սահմանների անձեռնմխելիությունն ապահովելու, ազգային ինքնությունը զորացնելու եւ հանրային համերաշխությունը վերականգնելու համար։ Հայոց պետությունն իր ազգակերտ առաքելությամբ բոլոր ժամանակներում եղել է ամուր պատվարը մեր ինքնության, խարիսխը մեր հարատևության։ Հայոց անկախ պետականությունը պետք է խոհեմությամբ, նվիրումով ու նախանձախնդրությամբ փայփայել եւ արկածախնդրություններով երբևէ վտանգի չենթարկել։ Թող երկնավոր Տերը մշտամնա իր օրհնության ներքո խաղաղության ու անվտանգության մեջ պահի երկիրը հայոց եւ իր լույս պատվիրաններով համայն հայ ժողովրդին առաջնորդի միմիայն աստվածահաճո,
հայրենաշեն եւ ազգօգուտ շավիղներով, ասվում է հայտարարության մեջ։